Բարև ձեզ։ Այսօր նշում ենք Հանրապետության օրը, հիշատակելով 1918 թվականին Հայաստանի առաջին հանրապետության հռչակման փաստը։ Ինչպես հնարավոր եղավ ցեղասպանության, պատերազմի, սովի, դասալքության, տարածաշրջանային քաղաքական ու սոցիալական բեկումների պայմաններում ստեղծել պետություն։ Դա անձնական ձիրք էր, թե հավաքական կամք։ Այսօր այս թեմայի շուրջ զրուցելու համար տեսակապով մենք միացել ենք պատմական գիտությունների դոկտոր Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մարության։ Բարև ձեզ։ Կարող ենք ասել, որ Հայաստանի առաջին հանրապետության հռչակումը եւ կառավարումը ճգնաժամային իրավիճակ կառավարելու հարցում մեր պատմության լավագույն օրինակներից մեկն է։ Կարծում եմ կարող ենք եւ այդ ճգնաժամային իրավիճակը շարունակվում էր ամբողջ 2.5 տարի այնքան ժամանակ որքան որ գոյատևեց Հայաստանի առաջին հանրապետությունը եւ այն սկսվեց նաեւ ճգնաժամային իրավիճակով մայիսյան հերոսամարտերով որոնք նույնպես այսօր են նշվում մայիսյան հերոսամարտեր որոնք ուրեմն Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսայի Եթե մենք մի քիչ հետ գնանք, թե ինչը նախորդեց այդ հերոսամարտերին, ապա գիտեք, երբ որ կարդում ես հետազոտություններ այդ դրա մասին, ամեն օր ամենատարբեր տեղերում շատ միաժամանակ տեղ էին գտնում գործընթացներ, որոնք որ շատ դժվար է պատկերացնել, թե ինչպես այս նույն օրը միտեղ սա է, միտեղ նա եւ անընդհատ տարբեր ձևի ճնշումներ, տարբեր ձևերի ճգնաժամային իրավիճակներ եւ անընդհատ պայքար դրանց հաղթահարման ուղղությամբ։ Դա այսինքն ինչ որ իմաստով ապակենտրոն իրադրություն էր։ Մեկ միասնական կենտրոնից էր կառավարվում դա, թե ինքնակառավարման էլեմենտ կար։ Եթե վերադառնանք, ասենք 1917 թվական փետրվարյան հեղափոխություն, հետո հոկտեմբերյան հեղաշրջում, ապա անընդհատ ուրեմն Անդրկովկասի ժողովուրդների մեջ անընդհատ փորձեր էին իրավիճակը վերահսկելու եւ ամենատարբեր քայլեր էին ձեռնարկվում թե կուսակցությունների կողմից, թե զինվորականության կողմից, թե տարբեր հասարակական խմբերի կողմից անընդհատ միություններ էին ստեղծվում ժողովներ էին անում համագումարներ, որոշումներ, այսպիսի շատ լարված իրավիճակ էր։ Օրինակի համար ասենք 17 թվականին տեղի ունեցավ Արևմտահայոց առաջին համագումարը, 17 թվականի աշնանը համահայկական խորհրդակցությունը ստեղծվեցին երկու հայկական ազգային խորհուրդներ, Արևմտահայ եւ Արևելահայ, համագործակցություններ նրանց միջև հայ զինվորականների միություն տարբեր անուններով կային փորձեր արվում ձևավորել հայկական ռազմուժ, որովհետև գիտակցվում էր, որ վաղ թե ուշ դրվելու է Անդրկովկասի եւ Ռուսաստանի հարաբերության հարցը, հոկտեմբերյան հեղաշրջումից հետո չնայած հայերը ամեն կերպ փորձում էին շարունակել մնալ Ռուսաստանի կազմում, որովհետև գիտակցվում էր, որ այն զինուժը, որ կանգնած է հայ-թուրքական ճակատում խիստ անհրաժեշտ է Արևմտյան Հայաստանը պահելու համար, բայց եւ այնպես process-ներն այնպիսին էին, որ ասենք վրացական եւ Կովկասի թաթարական կամ ադրբեջանական կողմը մտածում էր Ռուսաստանից փոխվելու մասին։ Ի վերջո ռուսական բանակը լքեց ամենայն դեպս սահմանը։ Ռուսական բանակը լքեց, բայց կրկին դա մեծամասամբ տեղ գտավ հոկտեմբերյան սոցիալիստական հեղափոխությունից հետո, երբ բոլշևիկյան իշխանությունների կողմից տարբեր կոչեր հնչեցվեցին, խաղաղության կոչեր, հետո եղավ Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը մարտ ամսին 18 թվականի մարտ ամսին եւ այդ դեպքում արդեն պայմանագրով պատճառաբանված այդ զորքը պետք է հեռանար։ Կարող ենք ասել փաստ է, որ հայ ժողովուրդը
քաղաքական, պատմական տարբեր հանգամանքների բերումով մնաց մենակ։ Շատ հաճախ է դա ասվում մնաց մենակ։ Եկեք փորձենք հասկանալ ինչ է դա նշանակում վերստեղծելով այդ ժամանակաշրջանի պատկերը։ Հայ ժողովուրդը իրոք մնաց մենակ, որովհետև Վրաստանը, վրացիները գերմանական օրիենտացիա ընդունեցին եւ ակնկալում էին Գերմանիայի օժանդակությունը։ Հայտնի է, որ Քարյակ դաշինքում Գերմանիան եւ Թուրքիան, Օսմանյան Թուրքիան դաշնակիցներ էին եւ գերմանական պրոտեկտորատը թույլ չէր տա թուրքերին, ասենք, գրավել Թիֆլիսը եւ այլն, այդպես էին համենայն դեպս ենթադրում վրացիները։ Տեսեք, 17 թվականի դեկտեմբերին, երբ որ Երևանի ազգային խորհրդի կազմում ստեղծվեց այսպես կոչված հատուկ կոմիտե եւ նրան աշխատելու եկավ այնտեղ Արամ Մանուկյանը, առաջին իսկ ելույթում նա հստակ ասաց, որ մենակ ենք եւ պետք է ապավինենք միայն մեր ուժերին, թե ճակատը պաշտպանելու եւ թե երկրի ներսը կարգ ու կանոն հաստատելու համար։ Եվ այդ քաղաքականությունը նա իրականացրեց գործընկերների հետ միասին մինչև մայիսյան հաղթանակները եւ դրանից հետո էլ։ Եվ պատահական չէ, որ ժամանակ անց արդեն 18 թվականի գարնանը նրան տրվեց դիկտատորի լիազորություններ եւ նա ինքնուրույն կարողանում էր շատ հարցեր լուծել, որովհետեւ նման ճգնաժամային իրավիճակներում երբեմն պետք է որ լինի մեկ հրամանատար, մեկ ղեկավար եւ բոլորը ենթարկվեն նրան։ Հարցը միայն այն չէր, որ Արամ Մանուկյանը դիկտատորի լիազորություններ ուներ, մանավանդ որ եթե թերթենք, ապա կտեսնենք, որ դիկտատորի մեր պատկերացմամբ դիկտատորի լիազորությունները այնքան էլ չէին համապատասխանում այն լիազորություններին, նույնիսկ կենսակերպին, որ վարում էր Արամ Մանուկյանը։ Այնուհանդերձ հնարավոր եղավ դուրս գալ այդ ճգնաժամային իրավիճակից, իսկապես մնալով մենակ ամբողջ տարածաշրջանում հսկայական զորքի դիմաց, հակառակորդ թուրքական բանակի դիմաց եւ երկրում էլ արդեն գիտենք ինչ իրավիճակ էր։ Կարող ենք հասկանալ ինչպես դա հնարավոր եղավ այնուհանդերձ։ Արամ Մանուկյանի հիմնական ուրեմն ներդրումը կայանում է նրանում, որ նա կանխեց խուճապը եւ անկայունությունը։ 17 թվականի դեկտեմբերին կնքվեց Երզնկայի զինադադարը, սակայն արդեն փետրվար ամսին թուրքերը խախտեցին եւ մեկը մյուսի հետևից այդ հսկայական երկարությամբ մինչև 1200 կիլոմետր ձգվող ռազմաճակատ էր, Սև ծովից մինչև Պարսկաստան, տարբեր վայրերում անցան հարձակման, մասնավորապես ուրեմն Սև ծովի հատվածում եւ արևմտյան Հայաստանի տարածքում։ Մեկը մյուսի հետևից սկսեցին գրավել կարևոր արևմտահայկական քաղաքներ։ Փետրվարի 27-ին գրավեց Էրզրումը, ապրիլի 10-ին Սարիղամիշը, ապրիլի 10-ին ընկավ Կարսը, մայիսի 15-ին մտան Ալեքսանդրապոլ։ Այս իրադարձությունների այս հեղեղ էր եւ սրան դիմակայելը իրոք շատ դժվար էր, մանավանդ որ կար Անդրկովկասյան Սեյմի ընդդեմ հայերի դիրքորոշումը, ամեն կերպ նրանք հայկական տարածքների հաշվին, հայկական կորուստների հաշվին մտածում էին կանգնեցնել թուրքերին, իրենց համար կարևորը այն էր, որ չմտնեն Վրաստան, չնայած գրավեցին ի վերջո թուրքերը նաև Բաթումը, եւ այս պարագայում իրոք ստեղծել կայունություն շատ դժվար էր, եւ այստեղ է, որ իդերև եկավ նաև այն, որ հայոց մեջ հաճախ է լինում, ամենադժվարին պահերին հայերը միաբանվում են։ Մեր պատմության ընթացքը ցույց է տվել, որ քրիտիկական պահերին իրոք այդ բանը կա, չնայած պատմությունը ցույց է տվել նաև հակառակը, սակայն բախտորոշ իրադարձությունների ժամանակ իրոք միաբանությունը կարողանում է փրկել։ Եվ հայ քաղաքական ուժերը կարողացան միաբանվել, մի կողմ դնել տարաձայնությունները եւ մեկ ճակատով դուրս գալ թշնամու դեմ մայիս ամսին։ Մեկ բռունցք դառնալը դա հոգեբանական խնդիր է, բայց պետությունը դա ինստիտուցիոնալ երևույթ է։ Ինչպես է հնարավոր պետության պայմաններում, պետության ղեկավարների կողմից ինստիտուցիոնալ իմաստով ստեղծել կայունություն եւ միաբանություն, այսինքն եթե վերադառնանք այդ ժամանակաշրջանին։ Եթե մենք խոսում ենք մայիսյան հերոսամարտերի մասին, այդ ժամանակ դեռ պետություն չկար, պետությունը ձևավորման ընթացքում էր
եւ մայիսի 28-ին էր, որ հայոց ազգային խորհուրդը հայտարարեց հայկական գավառների նկատմամբ իշխանություն հաստատելու մասին։ Չլիներ այդ հայտարարությունը, որը մամուլում եղավ ավելի ուշ, պաշտոնապես հնչեց շատ ավելի ուշ, չլիներ այդ հայտարարությունը, վրացական եւ ադրբեջանական, ուրեմն պետական կազմավորումները շատ հնարավոր է որ մեջ անեին հայկական հողերը։ Իմ հարցը վերաբերում էր ոչ միայն հենց մայիսյան հերոսամարտերի, այսինքն նույնիսկ ոչ թե մայիսյան հերոսամարտերին, պարզ է որ դրանից հետո հռչակվեց, այլ հերոսամարտերի եւ շատ կարճ ժամանակաշրջանում, երբ հռչակվեց Հայաստանի Հանրապետությունը, հերոսամարտից անմիջապես հետո երբ հռչակվեց Հայաստանի Հանրապետությունը, իրավիճակը նույնքան սարսափելի էր։ Իհարկե ոչ այնքան օրհասական, ինչպես հերոսամարտերի օրերին էր, բայց պետության համար, այսինքն չէր վերացել դասալքությունը, սովը, աղքատությունը եւ գաղթականների իրադրությունը եւ քանակը, որոնք արևելյան Հայաստանի, ասում ես Հայաստանի առաջին հանրապետությունում էին, կառավարման ճգնաժամերը եւ քաղաքական անմիաբանությունը այս կամ այն չափով, բայց համենայն դեպս շատ արագ չկործանվեց Հայաստանի Հանրապետությունը, կայացավ, ինչպես նշում ենք։ Այո, կայացավ, դե եկեք չմոռանանք, որ հունիսի 4-ին կնքվեց Բաթումի պայմանագիրը եւ Հայաստանին չնայած շատ քիչ տարածք մնաց, 10,000 քառակուսի վերստ, մոտավորապես 11,000 քառակուսի կիլոմետր, սակայն այնուամենայնիվ դա ժամանակավոր խաղաղություն էր։ Այսպես ասենք 18 թվականի հունիսից մինչև նոյեմբեր, երբ որ եղավ Մուդրոսի զինադադարը, հոկտեմբերի 30, երբ որ եղավ այդ զինադադարը եւ Թուրքիան համարվեց պարտվող կողմ։ Հետո իրադարձությունները զարգանում էին այնպես, որ օգտվելով Օսմանյան կայսրության պարտությունից Հայաստանը կարողացավ ձեռք բերել Կարսի մարզը, այսինքն մեծացավ տարածքով։ Հայաստանը ուրեմն Զանգեզուրը, Նախիջևանը պաշտոնապես որպես Երևանի նահանգի մաս Հայաստանի Հանրապետության մաս էր։ Լորի հատվածն էր, որ չեզոք գոտի էր, բայց էդ էլ հայկական զորքերը դրոյի գլխավորությամբ գնացին հասան համարյա մինչև Քուրգետը։ Այսինքն այդ թվացող անկայունության ժամանակ այնուամենայնիվ հնարավոր եղավ կայունացնել եւ դա շնորհիվ ուրեմն այն ժամանակվա հայ քաղաքական գործիչների, ռազմական գործիչների, որոնք որ փայլուն դիվանագիտություն դրսևորեցին, ստեղծված ծայրահեղ դժվար պայմաններում արեցին ամեն հնարավորը իրավիճակը կայունացնելու համար, հարաբերական կայունություն, որովհետև պատերազմական իրավիճակ էր, 20 թվականի ասենք արդեն Աշտանը բռնկվեց հայ-թուրքական հերթական պատերազմը եւ այլն եւ այլն։ Եթե փորձենք կենտրոնանալ մայիսյան հերոսամարտերի հաղթանակի եւ ի վերջո հռչակման, Հայաստանի Հանրապետության հռչակման իրադրության ու փաստի վրա, ասում են, չէ, որ մայիսյան հերոսամարտերի հաղթանակի գրավականը եւ մեր փայլուն զինվորականների շնորհքներ ու կառավարիչների ընդհանրապես, նաեւ ժողովրդի այսպես հոգեբանական շրջադարձի եւ միասնականության հետաքրքիր է ինչպես է տեղի ունենում այս բացարձակ հուսալքության պայմաններում մարդիկ հավատում են որ կարող են հաղթել կարելի ասել որ դրանք հրաշքներ էին եւ ասել թե մեկ կամ երկու բախտորոշ իրադարձություններ դրանք ձևավորեցին հավատը դժվար է ասել բայց օրինակ այս օրերին շատ ենք հիշում Գևորգ 5-րդ կաթողիկոսի պահվածքը, որ երբ որ դրանից առաջ ուրեմն Երևանի քաղաքային դուման որոշում էր ընդունել, որ եթե թուրքերը հարձակվեն, Երևանը առանց մարտի հանձնենք թուրքերին եւ գնացել էին վեհապարի մոտ, Գևորգ 5-րդ կաթողիկոսը կտրականապես հրաժարվել էր, ասել ես չեմ լքի Էջմիածինը Եթե
պետք լինի ես սուրը ձեռքիս կպաշտպանեմ եւ հայ զինվորը պետք է իմանա, որ կաթողիկոսը այստեղ է մնալու եւ ինքը պետք է կարողանա պաշտպանել սրբության սրբոցը Սուրբ Էջմիածին է այսինքն հավատավոր հայ ժողովրդի համար այն բանի գիտակցումը, որ Էջմիածինը կարող է թուրքերի ձեռքը ընկնել, դա նույնպես շատ մեծ գործոն էր, որ նահանջելու այլևս տեղ չկա, որովհետև անգամ Էջմիածինը կարող է գրավել թուրքերի կողմից։ Մյուս բանը այն օրհասական վիճակն էր, որ գիտակցումը եղավ, որ եթե որովհետև թուրքական զորքերը շարունակում էին այն նույն զանգվածային կոտորածները, փաստորեն ցեղասպանությունը, որը որ արել էին մինչ այդ Արևմտյան Հայաստանում, այդ նույն զանգվածային կոտորածները շարունակում էին Արևելյան Հայաստանում։ Շիրակի գյուղերում, Արագածոտնի գյուղերում, հետո Լորի Փամբակի գյուղերում այդ փաստերը հետագայում բացահայտվեցին եւ արդեն արխիվային տվյալներով ֆիքսվեցին, արխիվներում դրանք ֆիքսվեցին։ Եվ որ այն բացարձակապես չկար հույս, որ եթե թուրքերը մտնեն, ինչ որ կարող են չկոտորել։ Արդեն այդ ընդամենը քո աչքի առաջ, երբ որ դատարկվում է քո հայրենիքի մի մասը եւ գաղթականությունը գալիս է լցվում է Արևելյան Հայաստան կամ այն ժամանակ ասում էին Ռուսահայաստան, արդեն մարդիկ գիտեին, թե ինչ է սպասում իրենց։ Կորցնելու ոչինչ այլևս չկար։ Այդ բանի գիտակցումը կար եւ քաղաքական գործիչների մոտ եւ ռազմական ու նաեւ ժողովրդական լայն զանգվածների մոտ եւ առաջին հաղթանակը, որ եղավ մայիսի 22-ին, 23-ին Սարդարապատում, դասալիկները սկսեցին հետ վերադառնալ։ Կազմում էին աշխարհոզորայինների ջոկատներ, թե Երևանում, թե տարբեր տեղերում եւ մարդիկ, որոնք որ առանձնապես մեծ փորձ ունեին զենք բռնելու, կամավոր անդամագրվում էին միայն թե գնան թուրքին կանգնեցնեն, որտեղ գիտակցվեց, որ եթե չկանգնեցնես, հայրենիքը կորցնելու ես, դառնալու ես գաղթական կամ սպանվելու ես։ Այդ գիտակցությունը ժողովրդի մեջ հասավ ինչ-որ պահի, ինչ-որ գործողությունների արդյունքում։ Երբ որ Ալեքսանդրապոլն ընկավ, երբ որ եկան հասան Սարդարապատ, այսինքն Արարատյան դաշտի սիրտը, երբ որ Երևանը որոշեց հանձնվել, երբ որ կաթողիկոսը ասեց, ես իմ բանից վեհարանից դուրս չեմ գա, այդ դրանք երևի թե այն այդ վերջակետային բաներն էին, երևույթները, գործոնները, որ մարդկանց ստիպեցին սթափվել։ Ու նաև ես էլի եմ կրկնում Արա Մանուկյանի եւ նրա ընկերների բռնած դիրքը, հետևողական անզիջում պայքար, դասալքության դեմ, անկայունության դեմ, ամեն կերպ զորքին օժանդակելու համար։ Ես հաղորդման սկզբում հարց բարձրացրի Հայաստանի Հանրապետության կայացումը անձնական ձիրք էր, թե հավաքական կամքի դրսևորում, երևի մենք պատասխանեցինք հարցին, որ երկուսը միասին։ Այո, ձեր հարցը շատ ճիշտ էր, շատ դիպուկ էր եւ պատասխանը այո, երկուսը միասին։ Եթե մեկը լիներ, ընդամենը մեկը լիներ առանց մյուսի օժանդակության, մենք այսօր չենք ունենա Հայաստանի երրորդ հանրապետությունը։ Դա միանշանակ է։ Եվ անգամ երբ որ ուրեմն 20 թվականի դեկտեմբերի 2-ին, նոյեմբերի 29-ից դեկտեմբերի 2-ը ընկած ժամանակահատվածում կրկին անհատները գիտակցեցին, որ պետք է մի կողմ դնել քաղաքական տարաձայնությունները, քաղաքական կուսակցական խնդիրները եւ կրկին հանուն հայ ժողովրդի, որպեսզի անարյուն ինչ որ անցնցում անցնի իշխանության փոփոխությունը, ստորագրվեց դեկտեմբերի 2-ի համաձայնագիրը։ Կարծում եմ հարկ է նաև հասկանալ անկումը որ պահին եղավ։ Ինչ տեղի ունեցավ, որ այնուհանդերձ Հայաստանի առաջին հանրապետությունը չկարողացավ երկար գոյատևել։ Ախր վիճակը շատ ծանր էր։ Եվ արտաքին, եւ ներքին,
եւ շատ դժվար է նման վիճակներում երկար գոյատևել 100,000-ներով գաղթականություն սով տիվ բոլշևիկյան քարոզչություն կազմալուծվող բանակ ֆինանսական վատ վիճակ արտասահմանյան օգնության ինչ որ պահից արդեն բացակայություն եւ ներքին անկայունության գլուխ բարձրացնելը շատ տարբեր արտաքին եւ ներքին գործոններ ազդում էին Հայաստանի երիտասարդ հանրապետության վրա այն աստիճան որ անգամ փայլուն ուրեմն ռազմական եւ քաղաքական գործիչների մտավորականության փայլուն ներկայացուցիչների գոյությունը թույլ չէր տալիս ավելի կարդինալ քայլերի դիմել մանավանդ բոլշևիկյան քարոզչությունը որոնք որ թուրքերին ներկայացնում էին որպես մեր հնարավոր բարեկամներ որ սա արդեն այն թուրքը չի սա ուրիշ թուրք է պետք չի նրանից վախենալ եւ այլն մարդկանց թվում էր թե իրոք վիճակ է փոխվել եւ իրոք կարելի է ավելի հանգիստ եւ բարեկեցիկ կյանքով ապրել նոր տիպի իշխանության պայմաններում Համենայն դեպս ինչպես նշում են շատերը դուք էլ իհարկե արձանագրեցիք զրույցի ընթացքում որ եթե չլիներ Հայաստանի առաջին հանրապետությունը դժվար թե լիներ երկրորդ եւ երրորդ հանրապետությունը կարող ենք ասել որ Հայաստանի առաջին հանրապետության կայացման գործում ամենաէականը ոչ թե տևականությունն էր, այլ այդ ճակատագրական պահին, պատմաքաղաքական առումով ճիշտ պահին, ճակատագրական պահին հռչակել է այդ հանրապետությունը, նույնիսկ եթե ընդամենը պիտի գոյատևեր պետությունը 2.5 տարի։ Այո, հռչակել է, բայց երբ որ հռչակում ես, դու միայն մտածում ես առաջ գնալու, զարգանալու մասին։ Եվ իրոք ինչ որ պահի տարածքային առումով Հայաստանի առաջին հանրապետությունը ավելի մեծ էր, քան թե Հայաստանի երրորդ հանրապետությունը։ Կարծի մարզը դա հսկայական տարածք է եւ այսինքն հասել էին քաղաքական որոշակի կայունության, բայց կայունությունն ու անկայունությունը իրար կողք կողքի են։ Ինչ որ մի հարցում զիջելը կորուստը թուլությունը, անհաջողությունը իր հետևից բերում է մյուս խնդիրների գլուխ բարձրացնելուն։ Եթեներով չեն խոսում պատմության մեջ, բայց եթե ասենք սովետական Ռուսաստանի այդ ագրեսիվ քեմալա-բոլշևիկյան բանը չլիներ, հարձակումը, ինձ թվում է կգոյատևեր Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն չէ որ ի վերջո նաև սովետական Ռուսաստանը զենքով եւ ոսկով օգնում էր քեմալական Թուրքիային եւ փոքրիկ Հայաստանը դիտվում էր որպես իմպերիալիզմի գործակալ կամ մոտավորապես նման ձևակերպումով եւ արևելքի ժողովուրդներին լարում էին Հայաստանի դեմ, այսինքն թյուրքական գործոնը շատ ավելի էր կարևորվում, քան թե Հայաստանը, հայ ժողովուրդը մի խոսքով շատ բարդ աշխարհաքաղաքական իրավիճակներն էին նաև։ Կարող ենք ասել ամփոփելով զրույցը, որ Հայաստանի առաջին հանրապետության կարևոր, բայց կարճատև պատմությունը մեզ կարող է երկու բան սովորացնել համենայն դեպս ինչպես կայունացնել անկայուն իրավիճակը եւ հաղթահարել ճգնաժամը եւ ինչպես կարող է անկայունությունը հանգեցնել լրջագույն կորուստների ընդհանուր պետության։ Այո, պատմության դասերից են Մայիսյան հերոսամարտերը, հայոց պետականության ստեղծումը, նաեւ հայոց պետականության կորուստը։ Եկեք չմոռանանք, որ 60-ական թվականներին երբ որ անկախության գաղափարներն էին սկսում թևածել հայաստանյան իրականության մեջ, այդ Հայաստանի առաջին հանրապետության հիշողությունն էր, որ գալիս էր։ Չմոռանանք, որ Արցախյան հաղթանակների պարագայում կրկին մենք հիշում էինք Սարդարապատի հաղթանակները եւ եկեք չմոռանանք, որ
68 թվականին նույնպես հրաշք կատարվեց, որ սովետական Հայաստանում կառուցվեց Սարդարապետի հուշահամալիրը։ Հուշահամալիր, որտեղ իմ խորին համոզմամբ պետք է տանել նաև արտասահմանյան բարսաթիչյան պատվիրակություններին եւ հայոց պատմության նաև այդ հաղթական էջը իդերև հանել ցույց տալ։ Տեսեք, այսօր երբ հանրապետության ղեկավարները ծաղիկներ էին դնում զանգակատան Սարդարապետի հուշահամալիրի զանգակատան հուշասյան մոտ, երկողները կանգնած էին ուրեմն Արցախյան ազատամարտում զոհված այն հերոսների այդ պուրակի մոտ Արմավիրի մարզի ուրեմն եթե չեմ սխալվում այդ կողքի գյուղից 8 կամ ավել տղաներ զոհվել էին եւ շատ բնութագրական է որ նրանց գերեզմանները կառուցել էին ուրեմն Սարդարապետի հուշահամալիրի անմիջապես կողքը եւ ուզում եմ ասել որ Սարդարապետի հերոսներին մենք այնքան էլ լավ չգիտենք անուն առ անուն եւ դրա պատճառներից մեկը երևի թե նաեւ սովետական իշխանություններ որ դրա մասին չէր ուզում անդրադառնալ բայց բնութագրական է որ 70-ական թվականներին առաջին արծվի անմիջական հարևանությամբ Վաղարշակ Շահինյանի ամերիկահայ որը որ կրվել է Սարդարապետի ճակատամարտում վանեցի նրա աճյունը ամփոփվեց աճյունասափորը ամփոփվեց եւ հետագայում մոտավորապես եթե չեմ սխալվում մոտ 10 տարի առաջ Սարդարապետի թանգարանի նախկին տնօրենի մասնակցությամբ եւ փոխտնօրենի մասնակցությամբ եւ կառուցվեց հուշարձան այսինքն հուշարձան Սարդարապետի ոչ թե անհայտ զինվորի, այլ հայտնի զինվորի ուրեմն գերեզմանին։ Եվ խորհրդանշական է դա, որ այնուամենայնիվ հայերը կարողանում են հնարավորության դեպքում հարգանքի տուրքը մատուցել։ Կռիվ տված, կռվում չզոհված, սակայն այդտեղ ուղարկավորված, բայց Սարդարապետի հերոսամարտի մասնակցին։ Տեսեք, մի քանի բան է իրար հետ կապվում հայտնի հերոսը, պայմանական ասած հերոսը, որովհետև հերոսները շատ են եղել, հուշարձանը եւ նոր հերոսները։ Այսինքն այն ինչ որ եղավ Արցախյան գոյամարտի ժամանակ միանշանականորեն գաղափարապես կապվեց Սարդարապետի հերոսամարտի թեմայի հետ եւ այդ երկու մեծ իրադարձությունները իրար այսօր իրար հարևան են այսինքն այդ ազգային ազատագրական պայքարը հայոց մեջ 18 թվականի 88 թվականի եւ 88 թվականին հաջորդող տարիներին այդ շատ լավ է որ մարդիկ դրանք կարողանում են կապել իրար երկուսն էլ հերոսամարտ էին երկուսն էլ ազատամարտ էին եւ երկուսն էլ օրհասական ճգնաժամային իրավիճակի հաղթահարման ուղղված գործողություններ էին։ Ես դա շատ կարևորում եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Մարության զրույցի համար։ Շնորհակալ եմ հնարավորության համար։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք պատմական գիտությունների դոկտոր Հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանի հետ։ Կհանդիպենք ամենայն բարիք։